Աշխատող կանանց մեծ մասը բավականաչափ կերպով իրազեկված չեն, թե կանանց համար որքան թույլատրելի ծանրություն կարող են բարձրացնել աշխատավայրում։ Կանանց մանկության և մայրության պաշտպանության, ընտանիքի ամրապնդման, մի քանի միջոցառումների մասին կառավարության 527 որոշմամբ հաստատվում է, ձեռքով ծանրություններ բարձրացնելիս և տեղափոխելիս, կանանց համար նախատեսված առավելագույն թույլատրելի բռնվածության նորմաները։ Այլ աշխատանքի հետ հերթագայելու դեպքում ծանրությունների բարձրացում և տեղափոխում, ժամում մինչև 2 անգամ։ Աշխատանքային հերթափոխի ժամանակ ծանրությունների մշտական բարձրացում և տեղափոխում։ Աշխատանքային հերթափոխի յուրաքանչյուր ժամվա ընթացքում տեղափոխվող բեռների գումարային զանգվածը չպետք է գերազանցի աշխատանքային մակերեսից 350, իսկ հատակից 175 կիլոգրամ։ Աշխատանքային մակերեսի մակարդակ է համարվում հաստոցի, հոսքագծի և այլնի աշխատանքային մակարդակը։ Բարձրացվող և տեղափոխվող բեռան զանգվածի մեջ մտնում են նաև փաթեթի և տարայի զանգվածները։ Իրազեկումն իրականացվում է Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից կանանց իրավունքների օրակարգային հարցերի խթանում ծրագրի շրջանակներում։